Իրականում մտահոգությունն ունեմ, պտիկի Նազանի կողմից հնչեցվեց շահառուների կազմը, փաստացի, եւ այնտեղ հիմնականում ոստիկանները են գերակշիռ մեծամասնությունը, եւ կարող է թյուր տպավորություն ստեղծվել, թե ոստիկանական գործողությունների արդյունքում ավելի շատ դժվար են ոստիկանները, քան ժողովուրդը։ Ես ուզում եմ հստակեցնենք եւ հնչեցնենք այս ամբյոնից, որ ոստիկանության շրջանում միջին եւ ծանր վնասվածները հիմնականում հատուկ տեխնիկական հատուկ միջոցների սխալ կիրառման արդյունք են։ Ինքս անձնական դրդապատճառներով ամառտի 2-ին, 3-ին մի քանի անգամ եղել եմ ոստիկանության հոսպիտալում եւ ինքս ականատես եմ եղել հիմնականում ոտքից վիրավորված ոստիկանների եւ գերակշիռ մեծամասն երևի 90%-ը կրկնում եմ հատուկ միջոցների սխալ կիրառման արդյունքում։ Խարճ է իրականում այսքանը։ Գուցե առերևույթ այդպես է, բայց նշեցիք քրեական գործ է ընթանում եւ ես ծերծ կամ նայ գնահատական տալուց արդյոք իսկապես դրանից է առաջացել վնասվածք, թե ոչ, իսկ աջակցության նշում եք մեծ մասը ոստիկաններին, որովե խնդիր չեմ տեսնում, ոստիկանները են մեր քաղաքացիները եւ եթե դուժած անձանց մեծամասնությունը ոստիկաններն են, ապա կառավարությունը պետք է աջակցություն տրամադրի նաեւ իրենց։